Բարևներ բոլորին, ժողովուրդ ջան, դուք դիտում եք «Պատրաստ ենք առանց մամայի»։ Հանգչեց։ Այո։ Կրճատ ներկայացնեմ հաղորդման իմաստը։ Հաղորդման շրջանակներում մենք պատրաստում ենք տարբեր հետաքրքիր ուտեստներ առանց ծնողների, ավելի կոնկրետ՝ առանց մամայի։ Համ բաժանորդագրվեք, համ դիտեք։ Դե իսկ այսօր ստեղծելու ենք կարտոֆիլի օմլետ։ Այո, այո, Ռուսաստանում շատ հայտնի և շատ համեղ ուտեստ։ Չեմ ուզում ավելորդ ժամանակ ձգել, քանի որ դուք լայքել եք և բաժանորդագրվել եք։ Եկեք սկսենք։ Բաղադրիչներ. կարտոֆիլ 1 հատ, ձու 1 հատ, աղ, կարագ 50 գրամ։ Անկեղծ ասած, ես էլ չեմ հիշում ինչ է պետք անելու համար, դրա համար մի փոքր կկարդամ։ Ես ուզում եմ նկարել ձեզ համար շատ լավ որակյալ տեսանյութեր, բայց դրա համար ինձ պետք է գումար։ Չէ, չէ, ես ձեզնից գումար չեմ ուզում։ Ինձ աջակցելու համար դու կարող ես ներբեռնել Ռադմիր RP-ն, այսինքն հասնել օնլայնը և խաղալ ինձ հետ։ Խաղը կարծես իրականություն լինի։ Սկզբում դու աղքատ ես, իսկ հետո պետք է հարստանաս, իսկ թե ինչպես, որոշում ես դու։ Դու կարող ես լինել, օրինակ, ոստիկան կամ գանգստեր, կամ ուղղակի սովորական աշխատող, ենթադրենք շախտայում, այսինքն խաղը լրիվ իրականություն է։ Դե, ներբեռնիր և միացիր ինձ հետ խաղալու։ Ես սպասում եմ իմ հետևորդներին Ռադմիր RP երկրորդ սերվերում։ Հա, քեզ մոտ հարց է առաջացել, թե ինչպես ներբեռնես։ Ահա, դիտիր, թե ինչպես ներբեռնես iPhone-ով, Android-ով կամ էլ համակարգչով։ Այնտեղ հղումներն են. mobile նշանակում է iPhone, Android, PS նշանակում է համակարգիչներ։ Մուտք են գործում կամ App Store, կամ Google Play։ Որոնում ենք հասել է օնլայն։ Ներբեռնում ենք։ Մուտք են գործում։ Սպասում ենք մինչև բացի։ Հավատացեք, 4 գիգաբայթը շատ քիչ է կոմպի խաղը հեռախոսով վայելելու համար։ Սպասում ենք մինչև ներբեռնի։ Արագությունը կախված է ձեր ինտերնետից։ Պետք է գրել մեր անվանումը։ Պետք է լինի ձեր անունը, տակի գծիկ Յան, այսպես։ Հետո ընտրում ենք սերվերը, մենք հայերով խաղում ենք համար 2-ում։ Գրանցվում ենք, գրում ենք մեր Gmail-ը։ Հորինում ենք գաղտնաբառ, որը միշտ կհիշենք։ Ընտրում ենք կերպարին, ամենակարևորը այստեղ գրում ենք Նարեկ տակի գծիկ Յան, այսպես։ Ընտրում ենք մեր խաղի գիտելիքների կարգավիճակը։ Իսկ ոնց գրեք պրոմոկոդը, բացում ենք մեր չաթը, թարգից պկոդը, #NX։ Պրոմոկոդը ձեզ կտրամադրի 70 000 պլյուս Nissan GT-R 35 մեքենա, VIP Gold 3 օրով։ Ինչպես ներբեռնել համակարգչով։ Սեղմում ենք начать играть, այնուհետև скачать launcher։ Հիմա բացում ենք ներբեռնածը և ընտրում ենք որտեղ ենք ուզում տեղադրի հենց խաղը։ ԵՒ սպասում ենք, ընտրում ենք գրաֆիկան, գրում ենք մեր անունը պարտադիր տակի գծիկ Յանով և սերվերը, իհարկե համար երկրորդ սերվերը։ Դե համակարգչով գրանցվելու մենյուն համարյա նույնն է, ուղղակի չենք մոռանում ով է ձեզ հրավիրել դաշտում, գրել Նարեկ տակի գծիկ Յան։ ԵՒ ամենակարևոր բաներից մեկը՝ ևս գրում ենք պրոմոկոդը, #NX։ Բայց հիշում եմ, որ պետք է քերել և մաքրել կարտոֆիլը։ Է, դե չի ստացվում։ Այ էս ուրիշ բան։ Վայ, ժողովուրդ, հազիվ դժվարություններից հետո։ Հիմա նախ մաքրում ենք, էս դնում ենք այստեղ։ Դնում ենք։ Դե իհարկե արդեն լվացած է, ինչպես հասկանում եք, ես տեսանյութերից առաջ ապրանքները միշտ մաքրում և լվանում եմ։ Եվ սկսում ենք ծորկել։ Ինձ թվում է ամենահավես գործն է, գործերից մեկն է, ինձ շատ հավես է։ Դե վերջ, արդեն ծորկեցինք, հիմա մաքրում ենք քերիչը։ Ամենակարևոր բանը, երբ որ ինչ-որ բան եք պատրաստում, հետո անպայման մաքրեք, նոր տվեք ձեր ծնողներին, որպեսզի ամեն ինչ լինի մաքուր և արագ։ Եվ հիմա արդեն լցնում ենք սա ափսեի մեջ։ Եվ իհարկե ջարդում ենք։ Այսպես։ Ավելացնում ենք աղ, ըստ ճաշակի, լավ խառնում ենք։ Եվ լավ խառնում ենք, ու կարտոշկան սովորաբար շատ ենք անում այս բլյուդի մեջ, որ ինքը սենց կարծես ասած խմոր դառնա։ Հələ գրեք, իմ հետևորդների մեջ կան մարդիկ, ովքեր սիրում են հում կարտոշկա։ Մոտավորապես ստացվում է այսպիսի զանգված, ու արդեն վերցնում ենք սա, գնում ենք գազօջախի մոտ։ Եվ իհարկե դնում ենք, բացում ենք և նետում ենք կարագը, փորձ 2, ու սպասում ենք կարագը հալչի։ Լցնում ենք արդեն այսպես։ Սենց այնքան անուշ հոտ ա, ժողովուրդ, որ պատկերացնեք, խորհուրդ եմ տալիս։ Ու սպասում ենք մոտ 5-10 րոպե։ Ահա, եկավ ուտելու ժամանակը։ Ես ավելացրել եմ նաև նրբերշիկ ըստ ճաշակի։ Անմահական է։ Անգամ կարող եք թողել մի քիչ երկար կարտոֆիլը եփի։ Անպայման փորձեք։ Իսկ դուք մի մոռացեք, պատրաստում ենք առանց մամայի։